Նախքան Նյութինանսնելը կխնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին։ Ենթադրվում է, որ Ադրբեջանը նախորոք հավաքել է դիերը, հետո միայն մեզ թույլատրել մտնելու որոնել։ Արցախի մի Անթայմս կետքոմը գրում է Արայսօր տարբերտեղերից ավելի քան 400 մարմինը վերադարձվել հայկական կողմին։ Մեդիա կետրոնի կողմից հրավիրված արցանց քննարկման ժամանակ այսօր հայտարարել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանը, հավելելով, որ դրանց մի մասը գտնվել է Արցախի փրկար ծառայության, ռուս խաղապահների եւ կարմիր խաչի միջազգային կոմիտեի համատեղ ջանքերով։ Մնিমասն էլ փոխանցել է Ադրբեջանը, դերի փոխանցում իրականացրել է նաեւ հայկական կողմը։ Արտակ Բեգլարյանի խ մարտական գործողությունները տեղին ունեցել այն տարածքներում, որոնք այժմ գտնում են ադրբեջանական վերահսկողության ներքո, կարելի է ենթադրել, որ իրենց վերահսկողության ներքո ավելի շատ հայկական դիեր կան, քան մեր վերահսկողության ներքո ադրբեջանական դիեր։ ներք բայց ունենք տարբեր տեղեկություններ ըստ որոնց իրենք տարբեր տեղերից հավաքել են հայկական մարմինները։ Պահել եւ անընդհատ ժամանակ ἐνձքում այդписով չկատարելով ինչպես միջազգային պարտավորությունները, այնպես էլ երակոմ հայտարությամբ ստանձնած պարտավորությունները։ Ըսբեգլարյանի անհետ կորածների մասին բաց աղբյուրներով հրաապարակված շատ տվյալներ կան, բայց շատ են նաեւ միտումնավոր կամ ոչ միտումնավոր սպեկուլյացիաները։ Վերջին օրերին մեր քրկար ծառայությունը կարմիր խաչի եւ խաղապահների հետ այցելել է որոշ տեղեր, այդ թվում հարավային թևի հադրուտի շրջ մինակավայրեր, բայց արդյունքում ոչ մեկին չեն գտել, նաև մարմին չեն գտել։ Սրանից ենթադրվում է, որ ադրբեջանական կողմը նախորդ հավաքել է մարմինները, հետո միայն մեզ թույլատրել, որ մտնենք ու որոնենք։ Արցախի մի քիչ քարտիկով Ադրբեջանը ժամանակեցում նպատակ ունենալով ազդել ներհայկական լարվածության վրա եւ խորացնել հոգեբանական տարապանքները հայության շրջանում։ Նաեւ այդ պատճառով է որ առ այսօր շարունակվում է ģերիների եւ դիերի վերաբերյալ անмарկային տեսանյութերի լուսանկարների տարածումը։ Այս տեսանյութից միջազգային հանրությունը եւ միշտոր կողմերը շատ մեծ անելիքներ ունեն։ Պետք է արavelagույնից ճնշեն, որ այս մարտահրավերական հարցերը չդարձվեն քաղաքական առևտրի հարցեր։ եւ միանշանակ մեր կառավարությունն էլ պետք է իրենց լիազորությունները եւ կարող ությունների շրջանակոմ կատարեն առավելագույնը որ գտնեն անհետկորացներին, հետբերեն դիերին եւ գերիներին